ջուրը զգուշությամբ կպցնում ենք ապակուց, ապակին է մաքշում, հետո արդեն զբաղվում ենք թիթեռների մանր աշխատանքներով, լաքապատում ենք թիթեռները, հետո ամեն թիթեռ պետք է այնպես դասավորես, որ ինքը գեղեցիկ տեսք ստանա։ Պատերազմն անգամ չկուրացրեց հայի ստեղծագործական ոգին, տղաները շարունակում են արարել։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում վիրավոր զինվորները ոչ միայն վերականգնվում են, այլև սովորում և ստանում նոր մասնագիտություններ։ Այստեղ տղաները պատրաստվում են ցուցահանդես վաճառքի, որի ամբողջ հասույթը որոշել են փոխանցել հենց զինվորի տանը։ Մենք թիթեռներին չենք սատկացնում, բռնում, այդ շատ կարևոր է նաև բնապահպանների համար, մարդկանց, այդ մարդիկ, ովքեր զբաղվում են գործով, 20%-ը տալիս են բնությանը, իսկ մնացած 80%-ը վաճառում են։ Մենք փակ վիճակով վերցնում ենք, թրջում ենք թիթեռը, որպեսզի կարողանանք բացել, բացում ենք, տալիս ենք համապատասխան տեսք իրան ծալվածություն, որը որ համապատասխան կլինի մեր կոմպոզիցիայում, որից հետո լակում ենք իրանց մարմինը, ոնց որ նշեցի, հետո արդեն ճյուղերը սոսնձով ամրացնում ենք մեր ապակու վրա, ընտրում ենք համապատասխան թիթեռներ, կպցնում ենք իրանց նրանց վրա, վերջում վրցինով ամբողջությամբ մաքրում ենք, որպեսի մատն այդ քեր փոշիներ չմնա, ու փակում ենք։ Միայն աշխատանք ասել է, շատ քիչ կլինի, շատ է դուր գալիս, հանգստանում ենք, լիսկա թափվում ենք առօրյա պարապմունքներից հետո, եթե ուզում ես հանգստանաս, ամենալավ տեղը ու ամենալավ զբաղմունքը է սա։ Շատ է դուր գալիս։ 10 տարվա դադարից հետո Հելեն Առաքելյանը վերսկսեց թիթեռնիկներով կոմպոզիցիաներ ստեղծելու նուրբ արվեստը, այս անգամ նրան օգնում են զինվորները։ Նա ստույգ չի կարողանում ասել, տղաներն են ուժ տալիս իրեն, թե ինքը տղաներին։ Տիկին Հելենը երկար տարիներ ապրել է Միացյալ Նահանգներում, հոգում ամուր պահած Հայաստանը։ Նա զարմանում է, թե ինչպես է տղաներին հաջողվում տեսնել գեղեցիկը, համաձել գույներն ու տրամադրությունները, ստեղծելով հավաքական ներդաշնակություն։ Պատերազմը սկսվելու հաջորդ օրը ես ուզում էի գալ Հայաստան։ Հետո իմ ավակ որդին ասեց, չեմ կարծում, որ հիմա քո կարիքը այնտեղ կա, այստեղ ավելի շատ կարիքը կլինի, որը իրականում այդպես էլ կար, մենք ընկերներով կազմակերպում էինք հանգանահավաքներ, միջոցառումներ, որպեսզի կարողանանք օգնել, որովհետև մենք էլ այդ կերպ էինք լինում բանակի կողքին, իսկ պատերազմից հետո արդեն բոլորիս այդ թևաթափ վիճակը, ու ես ելքի է գտնում, ինչով կարող եմ օգտակար լինել։ Եվ հասկացա, ես 10 տարի թողել էի այս աշխատանքը։ Եվ հիմա տղաները նոր շունչ են տալիս այս գեղեցիկ, իմ կարծիքով գեղեցիկ արվեստին։ Ստեղծագործողներից մեկը Հրետանավոր Պետրոսն է, նրա խոսքով Աստծո կամքով են ողջ մնացել։ Կամավոր սկզբունքով մեկնել է պատերազմ, որտեղ էլ վիրավորվել է հակառակորդի ինքնաթիռի հարվածից, նրանք ընկերներ ու հայրենիք են կորցրել։ Ես Արագյուղից եմ, Կոտայքի մարզի, պատերազմի հենց առաջ օրը կամավորագրվել եմ եղբորս հետ, ու բախտի բերումով ծառայել եմ իմ ոնց որ մասնակցել եմ կրվին, ընդեղ որտեղ որ ծառայել եմ ես, Քարվաճառում, մասնագիտությամբ հրետանավոր եմ, հրանութի նշանառու, հարվածի պային եղել ենք Թաքստոցում, ինքնաթիռն հակառակորդի հարվածը մեզ, որից հետո տղաներից զոհվեցին, 3 հոգով էլ ոնց որ Աստծո կամքով ողջ մնացինք։ Ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զորամասերից մեկում, այս պատերազմի ժամանակ մարտական խնդրով գնացել ենք Ղարաբաղի Հանրապետություն, սպամ եղել հրետանավոր, վիրավորվել եմ հոկտեմբերի 10-ին, հակառակորդի Բայրաքթարի հարվածից, անօթաչու թռչող սարքի հարվածից։ Ես սովորել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում, ավարտելուց հետո անցել եմ Ծառայության Արցախի Հանրապետության հարավային զորամասերից մեկում և վիրավորվել եմ հոկտեմբերի 25-ին հակառակորդի ինքնաթիռի հարվածից։ Տղաները կատակում են, տեսեք չտուգանվենք, տիկին Հելենի գաղափարն է, յուրաքանչյուր ոչ հայերեն խոսքի համար վճարում են 100 դրամ, պետք է խոսել հայեցի, պահպանելով ազգայինը։ Փորձում ենք հայրենապաշտպան, հայրենի լեզուն պահպանելու համար շարժում սկսել, յուրաքանչյուր ոչ հայերեն բառի կամ աղավաղված բառի համար տուգանվում են, 1 բառի արժեքը 100 դրամ։ Գեղեցկություն զինվորներից խորագրով ցուցահանդեսը կկայանա ապրիլի 3-ին, ժամը 16:00-ին։ Զարուհի Սահակյան, Պարույր Ներսիսյան, Երկիրն Այսօր։